Չէ, հավատա, բայց եկել եմ ասեմ շնորհավոր, բայց Պուտինի անունից իր փոխարեն, որովհետև բոլոր երկրների ղեկավարները շնորհավորեցին, Պուտինը չշնորհավորեց։ Սա ինչով է բացատրում, արդյոք հայ-ռուսական այս նախընտրական շրջանում առաջացած լարվածությունն է առիթը եւ արդյոք սպասում եք Վլադիմիր Պուտինի շնորհավորանքին եւ այս կոնտեքստում շատերի կարծիքով չնայած լարվածությանը, բայց Ռուսաստանը եւ անձամբ Պուտինը շատ մեծ լավություն արեց ձեզ, այսպես հակառուսական տրամադրություններ գեներացնելով, որպեսզի ձեր ընտրողները կամ նրանք, որոնք այդքան էլ հակված չեն ձեզ ընտրել, Ռուսաստանի ահից եւ ռուսի լծի տակից դուրս գալու այսպես զայրույթից բորբոքված գնան եւ ձեզ ձայն տան որ դուրս գան ռուսական լծից, արդյոք մենք ռուսական լծի տակ ենք եւ հիմա դուրս գալու ենք թե ոչ, մեկ էլ մանդատների հետ կապված հիմա եթե ընդդիմությունը չվերցնի մանդատները դուք ասացիք շատ լավ կլինի բայց երեք Ալեն Սիմոնյանը կարծես համոզում էր որ եկեք նստեք աշխատենք նույնիսկ կարծեմ փոխխոսնակի պաշտոն էր խոստանում եւ այլն հիմա պետք է վերցնեն ըստ մանդատները ձեր գնահատմամբ կաշառքով ձեռք բերած մանդատները թե չպետք է վերցնեն եւ եթե չեն վերցնում արդյոք դուք դիմեք սահմանադրական դատարան որովհետեւ այդպիսի խոսակցություն էլ կար ՍԴ կամ այլ գործընթացների որպեսզի այդ մանդատները հասնեն այլ քաղաքական ուժերի օրինակ մյուս 3-րդ, 4-րդ, 5-րդ ուժերին որոնք այդ մանդատին չեն արժանացել ու մի բան էլ sense էս լարված էս ձեր բաների հետ կապած թվում էր թե այս լարված շրջանը որ անցնի դուք պետք է հանրային համերաշխության գնաք բայց էլ ավելի խիստ ու ագրեսիվ տոնով եք սպառնում բոլորին նստեցնել էլի հրահանգ եք տալիս գործընկերներից ասացին ի վերջո մենք հանրային համերաշխություն ունենալու ենք հասկացանք լրագրողներին սպառնում են ինձ ամեն օր սպառնում են պատգամավորներին սպառնում են քաղաքական գործիչներին սպառնում են հասկացանք Ձեզնի չի երևում, որ ձեզ սպառնում են փառատոնը։ Հələ նամակներս անեմ ցույց տամ։ Ինչ վերաբերվում է, դուք համոզված եմ կամ համոզված չեմ, լավ։ Հանրապետության հրապարակի մեր ամփոփիչ հարավակում եղել եք եւ իմ ելույթը լսել եք։ Կամ եթե չեք եղել, կամ եթե չեք լսել, լսեք։ Կամ եթե չեք ուզում լսեք, հարցրեք։ Ինչ որ այնտեղ ասել եմ, այդ հանրային համերաշխությունը, այսինքն ընտրություններն ավարտվեցին, մոռացանք ինչ ենք ասել։ Ոչ, չմոռացանք։ Եվ հանրային համերաշխությունը հնարավոր է միայն այդ երրագլուխին Հայաստանից արմատախիլ անելու ձևով։ Եվ մենք մարդասպան չենք, որ տանք սպանենք։ Մենք պետություն ենք եւ ասել են, որ պետությունը մնալու է կոկորտներին եւ պետությունը պետք է մնա կոկորտներին։ Եվ դա տեղի ունենալու։ Ինչ վերաբերվում է իրենց մանդատ վերցնել չվերցնելու հարցին, սկզբունքորեն իրանք մանդատ չունեն էլ որ վերցնեն։ Ամենացած իրենց որոշման դաշտն է։ Եթե ասում եմ, եթե որոշեն չվերցնեն, գոնե այդքանով ազնիվ կլինեն, որ կունենանք մաքուր լեգիտիմ խորհրդարան։ Դե չէ գալու են իրանց ընտրակաշառքի գարշահոտը տարածեն խորհրդարանի դահլիճով մեկ։ Ինչի պետք է ազդի։ Խորհրդանի գործունեության համար անհրաժեշտ է մի բան, քվորում, ուրիշ բան անհրաժեշտ չի։ Պուտինի մասով դե հա ինչ չի շնորհավորել, հույս ունենանք շնորհավորել։ Շնորհակալ եմ աջակցության համար, եթե աջակցել։